Հայը, հայ, որտեղից է առաջացել այս ամենը, ամեն մի հարցունի մեկ պատասխան։ Այս ֆիլմը ընդհանրապես ձեզ չի վերաբերում, այս ֆիլմը հատուկ արված է մի քանի մարդկանց համար, որ նրանք այս մասին տեղյակ լինեն։ Քանի որ այս ֆիլմը կարող է ձեզ համար աբսուրդ թվալ նաև անհավանական, ինչ-որ 1900-ական թվականներին, եթե մեր պապերին ցույց տային iPhone-ը կամ համակարգիչը, նրանք զարմանային, դրա համար միգուցե ձեզ համար սա աբսուրդ է, բայց եթե կցանկանաք կարող եք դիտել, դա մեր մի քանի մարդու համար է տեղադրվում։ Գալակտիկայում, ինչպես գիտենք, մեր արեգակնային համակարգությունը շարժվելով, կատարելով մեկ լրիվ պտույտ 224 միլիոն տարիների ընթացքում, նա կատարում է 6 անգամ սինուսոիդալ այսպիսի շարժում։ Եվ հենց այս անցման ժամանակ առաջացել են նա, ինչի մասին կխոսեմ, որից հետո գալով այստեղ նորից տեղի ունեցել Արմագեդոն ոչնչացման եզրին, և այսօր մենք գտնվում ենք, մեր արեգակնային համակարգությունը գտնվում է 3 միլիոն տարի հյուսիսային, այս կետից սկսած 3 միլիոն տարի, մենք կարող ենք դեռ մի 5-6 միլիոն տարի գոյատևել երկիր մոլորակում, թեպետ նաև տեղի ունենում երկիր մոլորակում նաև մագնիսական դաշտի փոփոխություններ և ՏՏ դաշտի աղավաղում ամեն մի 82,000 տարին մեկ, և դրա համար կատարվում է մասնակի աղետ, բայց դա կապ չունի այն բանի հետ, երբ որ ասում ենք տեղի ունեցել մեծ ջրհեղեղ։ Ընդհանրապես ոչ մի մեծ ջրհեղեղ էլ տեղի չի ունեցել, և հենց դրա մասին էլ այժմ կխոսենք։ Եթե մենք դիտարկում ենք այսօր արեգակնային համակարգությունը, ապա երկիր Մարս և մինչև Յուպիտեր այստեղ գտնվում է քարակույտերի պասը կոչում, շղթա երևի հայերեն, հենց դա ասում են, որ այդտեղ Նուբարու մոլորակ է եղել, որը կործանվել է, ցերեսը մնացել է այդտեղ, փոքրիկ մոլորակ է, գաճաշների կարգին է դասվում, բայց իրականում այդպես չէ, ինչպես նշեցի, երբ որ արեգակը այստեղ կատարում է անցում այստեղից այստեղ կամ այստեղից այստեղ, ապա այդ ժամանակ է տեղի ունենում այդ Արմագեդոնը, և ինչ է տեղի ունենում ամբողջ արեգակնային համակարգությունը, քանի որ արեգակն է նրա կենտրոնը, նա սկսում է այսպես ճոճվել, և այդ ճոճվելու ընթացքում, ինչպես ջրում այս մասնիկները, սրանք սկսում են մի մասը մոտենալ արեգակին, մի մասը սկսում է հեռանալ, նայած որ կոմն են գտնվում, իրենց պերիհելիումի կամ ապոհելիումի, դա ավելի չխորանամ, և նրանք մի մասը հեռանում, մի մասը մոտենում են։ Եվ իրականում այստեղ ինչ է եղել, ինչ են ասում Նուբարի կործանված մոլորակ։ Քանի որ հայերից գողացվեց աշխարհի տիրապետությունը և հնարքների մեծ մասը, որ այդպես էլ պետք է դա հատուկ ավելի մեծ ռազմական զորքով պավեր կամ գաղտնի ձևով պավեր, որպեսի անգլիացիք չգողանային, և նրանք հորինեցին այդ մոլորակի անունը տալով Նուբարու։
Բայց իրականում ինչ է եղել, այդ աղետի ժամանակ, երբ որ երկրորդ աղետի ժամանակ, երբ որ մենք արդեն անցել ենք այս կողմը այստեղ, ինչ է տեղի ունեցել, տեղի ունեցել նա, որ այստեղ այս պասը գտնվել է երկրի, երկիրը այստեղ չի եղել, Մարսն էլ այստեղ չի եղել, գտնվել է երկրի և Մարսի միջև, և արեգակից ունեցած նրա հեռավորությունը եղել է 172 միլիոն կիլոմետր, բայց ինչ է եղել այդտեղ, այդտեղ եղել է երկրից ավելի մեծ, տրամագիծը 14,765 կիլոմետր երկրին եմ ներկայացնում, քանի որ իր պատկերը պետք էլ չէ ներկայացնեմ, հայա մոլորակը, նրա, ինչպես լուսինն այստեղ երևում, չափերով լուսնից մեծ, եղել է նրա նուբար, ոչ թե նուբարու, այլ նուբար, տրամագիծը 42,871 կիլոմետր, և եղել է ցերեկը, դա նույն ցերեսն է, եթե հարաբերությամբ գցենք հայան նուբարը և ցերեկը, մոտավորապես այսպես, և ցերեկը ավելի մոտ է գտնվել հայային, քան նուբարը, ցերեկը օգտագործվել է այլ նպատակների համար, ինչ է այդ ցերեսը կոչվել ցերեկ, քանի որ այդ մոլորակի վրա տեղադրված են եղել հայելիներ այնպես, և նա պտտվել է այնպիսի ուղեցրով, և միևնույն ժամանակ այդ բացի հայելիները նաև սնվել է և կարողացել է փոխել իր արագությունը տվյալ օրբիտայում, և անընդհատ նա ցերեկը հայտնվել է գիշերները և լույս է տվել, դրա համար նրա անունը կոչվել է ցերեկ, իսկ նուբարը եղել է հայայի միակ, ինչպես լուսինն է, կյանք տվող մոլորակը, ցերեկը դա Բերովի մոլորակ է, որին բերել են, որպիսի այդպես նաև ավելի գեղեցիկ ապրեն, քանի որ հայայում գիտատեխնիկական մակարդակը շատ ավելի բարձր է եղել, քան այսօր մենք ունենք, ընդհանրապես երկիր մոլորակի գիտատեխնիկական մակարդակը այսօրվա, եթե հայայի հետ համեմատենք, դա մոտավորապես 15,000-րդ մասն էլ չեն զարգացել երկիր մոլորակում, դա միայն փորձեր է, փորձերի միջոցով ինչ-որ բան գտնել, բայց իրականում գիտությանը, չոր գիտությանը, ինչպես ասում են, ֆունդամենտալ գիտությանը, նաև այն գիտությանը, որը թեորետիկ գիտությունն է, որը ապացուցում է ամեն ինչ, դա չգիտեն, միայն փորձերով են ստանում, ինչպես մի ֆիլմում նշեցի, մենք էլ ենք տեսնում, որ լուսինը պտտվում է երկրի շուրջը, շունն էլ է տեսնում, միայն մենք կարողացել ենք հաշվել երկրի շարավիղը և որքան է հեռու երկրագնդից, որքան ժամանակում կատարում է մեկ պտույտ և այլն, քանի որ մարդը շնից ավելի խելացի, բայց եթե Վիկիպեդիան կամ հանրագիտարաններ կամ որևէ աստղադիտարան գնաք կամ հարցում անեք նույնիսկ ՆԱՍԱ-ին, դուք չեք ստանա այն պատասխանը, թե ինչի չէ լուսինը պտտվում իր առանցքի շուրջը այնպես ինչպես երկիրը, այլ նա սինխրոն է պտտվում, երբ որ մեկ պտույտ է կատարում երկրագնդի շուրջը, այդ ժամանակ ստանում է մեկ պտույտ, բայց այսօր նման հարցերով չզբաղվենք, միայն այդքան տարբերությամբ մենք հետ ենք հայայի գիտությունից, բայց ինչ տեղի ունեցավ, քանի որ տեղի ունեցավ այստեղ այս Արմագեդոնը,
Այդ ժամանակ հայան այս մասից տեղափոխվում էր այստեղ, եւ նրանք փորձում էին, նրանց թրչող սարքերը եղել են այսպիսի տեսք, եւ հարաբերությունը նրա այս հետին մասի եւ երկարության հատուկ մեկ թիվ է, որը երբ որ մենք փորձեր կատարեցինք նման Բուրգաձև երանիստ Բուրգաձև մարմիններ ուսումնասիրել եւ նրանց արագությունները, նաեւ թեկուս օդի, թեկուս ՏՏ դաշտերում նրանց ճշումները, ինչ ուժեր կարող են նրա վրա ազդել, եւ այդ նույնիսկ իդեալական հարաբերությամբ են նրանք այդ ամենը ունեցել իրենց երկարատև փորձերի ընթացքում, քանի որ ավելի երկար են նրանք ապրել իրենց մոլորակում, եւ այստեղ տեղափոխելու ժամանակ տեղի ունեցել Նուբարի եւ Հայայի Բախում, որից երկուսն էլ դարձել են այս պասը։ Եթե մենք վերցնենք միայն, որ Նուբարն է ավերվել այստեղ, ապա այստեղ գտնվող քարակույտերի քանակը մեզ կխափի մի քանի տասնյակ անգամ, այո, մինչև 100 անգամ կխափի մեզ, որ միայն Նուբարը այստեղ չի եղել, այստեղ եղել է, տեղափոխվել է այստեղից Հայան, Նուբարի եւ Ցերեկի հետ միասին, որից հետո փորձելով մոտենալ եւ կատարել շարժում, որպեսի մոտեցնել ավելի մոտ, այդ ժամանակ Նուբարը հարվածել է Հայայի եւ կործանվել է այդ մոլորակը, որոնք հանդիսանում են մեր հայերիս մի մասի նախնիները, որից հետո, եթե այսքանը հասկացաք, ինչ է տեղի ունեցել, որից հետո երկիր մոլորակը հայտնվել է այստեղից մի քիչ ավելի մոտ, հեռացել են մինչև 150 միլիոն կիլոմետր, Լուսինը եղել է այստեղ, նախ փորձել են Մարսի վրա կատարել այդ փորձը, Մարսում էլ է եղել ջուր, եւ Մարսում այդ ամենը կատարելու ժամանակ տեղի ունեցել, գրեցի, որպեսի ավելի պարզ լինի ձեզ, դերատի հարվածումը Մարսին, Մարսի հենց հյուսիսային բևեռին, որից հետո մի մասը, երկու մասը հեռացել են, որին այսօր անվանում են Ֆոբոս եւ Դայմոս, իսկ մի մասը մխրճված է Մարսի հյուսիսային բևեռում։ Տեսնելով, որ Մարսում նույնպես չստացվեց, նրանք տեղափոխվում են այստեղ գտնվող երկիր մոլորակին, Վեներայի եւ Մարսի արանքում, տեղափոխելով մի քիչ, որպեսի 150 միլիոն կիլոմետր գոնե լինի, տեսնելով, որ այդքան ժամանակ չունեն, ավելի հեռու չեն տեղափոխում, որ ավելի նպաստավոր կլիներ մեզ համար, եւ այս մասից տեղափոխում են նաեւ Լուսինը, եւ նախորդ ֆիլմերում ունեմ, թե ինչպես Լուսին երկիր այդ երկուսի, քանի որ պատկերացնենք, որ այդ ՏՏ դաշտերը ջուր է ջրում, նրանք սկսել են այսպես ճոճվել, ինչպես կոնդենսատորները, եւ հարվածելով իրար ստեղծվել է մթնոլորտը, բերի հողերը, կենդանական, բուսական աշխարհը, եւ ինչ կապ ունի նաև Արարատ լեռը, որ ասում են արարչական լեռ։
Եթե մենք դիտարկում ենք ամեն մի 82,000 տարին մեկ այդ մագնիսական դաշտի և ՏՏ դաշտի այդ փոփոխությունները, ինչպես ասացի քիչ առաջ, ապա այդ ժամանակ ջուրը հնարավոր չի, որպեսզի բարձանար այս մասերը, որպեսզի նոյը այստեղ, և 40 օր անձրև գարթե, որքան գար, դա արդեն հիմարություն է, թեկուզ եթե ճոճվել է, շատ քիչ է երկիրը ճոճվել, դա միայն սահքեր են, ժամանակավոր եղել, երկաշարժեր սահքեր, և թեկուզ այդ ժամանակ ամենից շատը ջուրը բարձացել է, որը տեղի ունեցել 33 անգամ մենք 34-րդն ենք, այդպիսի շարժումներ, դաշտերի փոփոխություն, և այդ ժամանակ ջուրը չէր կարող այդքան բարձանալ, ջուրը կարող է բարձանալ այդ մագնիսական և դետ դաշտի փոփոխության ժամանակ, կարող է բարձանալ ամենից շատ է 300-500 մետր, բայց վերին մասերը արդեն անձրևի ձևով ոչ ավելի, դրա համար այդ նոյի նույնպես կողացված է Հայայի գրքից, և իրականում ինչ է տեղի ունեցել, այսպիսի արբայնակներին նրանք կախել են նաև այն սարքը, որը նաև Մուրադ Խալթեցին հաճիքով և հրճվանքով ընդունեց Բժետամին, որ այսօր այլևս նրանք չկան, չխոսենք նրանց մասին, և ես նույնպես կաստրուկտորական գործում այդտեղ իմ ավանն ունեմ կատարած, այդ սարքի միջոցով ես ընտեղ չեմ եղել, նաև մերոնք, եվ որ այդ սարքի մակետն էին փորձում, Մբուբայի պարտեզում ջրավազանի ջուրը հանելու համար, ոչ թե ավելի ծանր քար կամ երկատ ոչնչացնելու, մահացնելու համար, եթե ոչնչավոր առարկաները, քար, մետաղ, Մենդելևի Աուսյակի էլեմենտները, եթե նրանք մահանում են, այսինքն նրանք ոչնչանում են, անհետանում են, այդպես ասենք, զրո են դառնում, չկա։ Եվ այդ ժամանակ, երբ որ բարձր կրանով իջեցրել են սարքը ջրավազանին մոտ, արդեն մոտարապես 16 մետրից հետո նա կարողացել է ջուրը քաշել վերև և անհետացնել, նույնը որպեսի շատ էներգիա չօգտագործեն, նախ նրանք ամբողջ երկիր մոլորակը ծածկված է եղել ջրով, դրա համար որոշ թեղերում նաև նույնիսկ սարերի գլխին մարդիկ տեսնում են, որ ձկեր մեծ օվկիանոսային ծովային կենդանիների կմախներ կան, և ինչ է տեղի ունեցել, քանի որ այդտեղ հիմալայները, Արարատ լեռը, և այսօր չթվարկեմ Արարատից բարձր լեռներ, որոնց միայն կատարներն են դուրս եկած եղել, մնացած ամբողջ երկիրը եղել է ջրի տակ, նրանք մոտեցրել են Արարատի կատարին որոշ հեռավորության վրա, չափ չեմ ասի, և այդտեղից սկսել են ջուրը հեռացնել, Աստվածաշնչի գրածը, որ 40 օր ու գիշեր հենց երկիր մոլորակի պտույտների քանակով իր առանցքի շուրջը, այո, 40 օր ու գիշեր ջուրը հեռացել են, հիմա կասեք, եթե այստեղ է եղել նա, ապա ներքևի ջուրը ինչպես են հեռացրել, ինչպես նշեցի նաև մեր կատարած փորձերից, ջուրը հակառակ ուղղությամբ բարձանում է և սկսում անհետանալը, երբ որ մեր տղաները փորձ էին կատարել, նրանք բոլորը հակել էին
նաև թթվացնող բալոններ, որպեսզի եթե թթվացինը օդնել այդտեղ անհետանար, որպեսզի իրենք կարողանային շնչել որոշ հեռավորության վրա կանգնած. Եվ տեսել էին, որ հեռավորությունը փոխելուց երկրի մակարդակից, մակերևույթից, օդը մնում է, ջուրն են կարողանում միայն, ինչ-որ տեղափոխելուց կարող են օդը սկսել օդան վերացնել. Եվ այդպիսով հայայից եկած այդ մեր նախնիները հեռացնելով ջուրը հասել են այն մակարդակի, որ այսօր մենք օվկիանոսներում տեսնում ենք, որից հետո Արարատ լեռը բացվելով մինչև այստեղ հեռացել են և օվկիանոսներից են սկսել դա կատարել, որից հետո նրանք նորից այստեղ մոռացա ասել, նրանք հասցրել են այդ պահին դուրս գան 17 թրչող սարքերով, որից հետո նրանք նորից գալով լուսնին ավելի մոտեցել են, քան 384,000-ն է, և այդտեղ կատարել նրանց ճոճքը երկուս, ստանալով այդ ամենը մթնոլորտ, բերի հող, մարդիկ, կենդանիներ և այլն, իրենց մի մասը նաև այդ ընթացքում կործանվել է, երկուսը տեղափոխվելով երկուսի մեջ, 264 հոգով նրանք վայրեջք են կատարել երկիր մոլորակում, և մեր Արարատ լեռան շրջակայքում, մեր էթնիկ հողում, մեր իջած մարդկանց հետ, կատարելով նաև այլ տեղել, փորձել, խաչասերվելով, հայայի մարդիկ տեսել են, որ ամենից սարմարը և ավելի արագ խելացին դա Արարատ լեռան շրջապատի մարդիկն են։ Այդտեղ նրանք իրենց գիտական այլ ձևերով են նշում, բայց ինձ թվում է, որ երբ որ այստեղից են սկսել այդ ջուրը հեռացնել, այստեղ ինչ-որ ավելի այժմ ոչ բացատրելի, ինձ համար բացատրելի է, դա նման բաները տեղի ունեցել։ Եվ դրա համար մեր ազգի մեջ խելացիների քանակը քիչ է, բայց նրանք բացարձակ խելացիներ են ծնվում, և ֆիզիկապես պինդ ազգ ենք, մենք հենց դա այս ամենի շնորհիվ է։ Ինչի համար նաև այս ֆիլմը ոչ թե նրանց հատուկ կանալով ուղարկեցի, որ այդ երեք անձնավորությունը դիտեն, նաև ձեզ եմ ներկայացնում, որովհետև այսօր ես դիտելով այդ կրեմլյան ՖՍՎ-ի ծարածու Լուկաշենկոյի հետևից են ընկել հայերը, մի մասը Նիկոլին, Նիկոլը թվեր է կրակել, որ ովքեր իրեն հայոյ են, և այլն նման բաների վրա, և հայ այսօր իջել է աշխարհի ամենացածր մակարդակին, կարող է ազգը լինել աղքատ, կարող է կանգնած լինել ոչնչացման ճանապարհին նույնպես, երբ որ բոլորը դեմ են մեզ, բայց ազգը, երբ որ ինքը գիտականորեն ինքը իրեն սպանել է, դա լրիվ փաստ է, և 1915 թվականների մոտավորապես 300-350 երիտասարդներ Նժդեհ Թումանյան, Կոմիտաս և այլն, բոլորին չնշեմ, բոլորը դել գիտեք նրանց, եթե նրանք չլինեին, ոչ Հայաստան կլիներ, ոչ էլ հայ ազգը
կզարգանար մինչև 90-ական թվականները։ Մենք պետք է չմտածենք, որ օրինակի համար մենք արտասահմանում ենք, լավ է, թեկուս Հայաստանը կործանվի, մենք կապրենք, դա այդպես չէ։ Եվ որ այս մարդիկ այդքան աշխատանքը կատարելով, այսքան ծանր և գիտատեխնիկական բարձրագույն մակարդակով կատարելով այս ամենը, հիմա կհարցնեք, ասեմ ինչպես են մոլորակին տեղափոխում։ Նրա չորսու կոմը պտտվելուց հետո մախ են տալիս և նա սկսում է արդեն կամ փոխել իր ուղեծիրը, կամ սկսում է ավելի արագ շարժվել, որի ընթացքում երկրորդ մախը տալով փորձում են գցել այլ ուղեծիր, և այդպիսով տեղափոխել են, այդքան աշխատանքը կատարելուց հետո, և մեր նախնիները 3 միլիոն տարի երկիր մոլորակին հսկելուց հետո Հայայի հետ, մենք բոլորս միասին Հայ կոչվելով, ամոթ է, մենք մեզ առաջ պետք է ամաչենք, որ այսօր Հայաստանում այդպիսի տաղտկալի իրավիճակ է։ Տեղի ունեցավ այդ պաշտպանության նախարարի այդ 6 ամսվա հղի փորով այդ աննորմալ տղամարդու հարսանիքը։ Հենց այդ հարսանիքի ժամանակ, եթե կային քիմիկներ, կային լավ խոհարարներ, կային լավ հայազգի այլ մտածողներ, կարող էին դրանց բոլորին թունավորել և այդ շներին հենց այդտեղ սատկացնել։ Այս ֆիլմը, որպեսի շատ չծանրաբեռնեմ, նաև մեկ ֆիլմ կթողարկեմ, երևի արդեն ֆիլմ չթողարկեմ, քանի որ ես ինքս տեսնում եմ, որ ոչ աշխարհի տերն է փոխվում, ոչ նրա կլոնները։ Ինչպես նախորդ ֆիլմում նշեցի, Պուտինը նա անգլիական լրտես լինելով և Կովկասը պետք է տա, և միջին Ասիան և Ուկրաինան արդեն տվեց արևմուտքին, և հետագա քայլը Ռուսաստանի ոչնչացումն է, որը ինքը կատարում է, բայց այս ընթացքում ընկնել ոտքի տակ կամ մտածել, որ ներել այդպես կատարվեց, ինչպես նաև մի քանի հաղորդումներ դիտելով Ադրբեջանը նավթ ուներ ուժեղացավ և այլն, այդ բոլոր սրիկայությունները, այդ բոլոր կեղծիքները և այդ բոլոր կեղծավորներին պետք է գնդակահարել։ Հաջորդ ֆիլմը, երբ որ կներկայացնեմ, ես ցույց կտամ նաև այդտեղ, թե ինչի համար պետք է դա արվի, ոչ մի անգամ, ոչ մեկին, ոչ մի հարցով չպետք է ներվի։ Եվ Հայան ինքը ոչ մի անգամ չի ներել, իսկ երբ որ արդեն նրանք ձուլվեցին այդ 264 հոգին և նրանց երեխաներ և այլն մեր հայազգի հետ, որը իրենք սխալ կատարեցին, չպետք է ձուլվեին, դրա համար և մեզ անվանելով իրենց անունով Հայ, դրա համար նրանք և մենք ստանում ենք այդ պատիժը, քանի որ նրանց օրենքները եղել են խստից խիստ, և բոլորը ապրել են ամեն տեսակ բարոյականության բոլոր նորմերով, նույնիսկ նախանց կամ մեկը մեկից խաբար տանել, բերել կամ սխալ խոսք խոսել, նման բաներ տեղի չի ունեցել, միայն երբ որ անգլիացիք պչացրեցին, ինչպես նաև 30 վերջին տարիների ընթացքում Լևոնը պչացրեց ամբողջ Հայաստանը, դրա համար հասկացեք, նորից կարելի է դրանց մի մասին վերափոխել, դարձնել մարդ,
Իսկ մի մասը իրականում մարդ է և տեսնելով այդ տականքներին, ուշ չունենալով տներից դուրս չեն գալիս։ Ինչի համար բոլորին դարձրեցին այդքան աղքատ, որպեսզի ոչ զենք կարողանան ունենալ, ոչ հնարավորություն, եթե մարդը ավելի հարուստ է, ավելի մեծ հնարավորություն ունի, թե կուս օտարին կվարձի և ոչնչացնի այդ աղպակույտը։ Հիշեք դուք ով եք, և թե կուս այս ֆիլմը նայելով, եթե կհասկանաք, միգուցե ֆանտաստիկ ձեզ համար թվա, բայց հասկացեք դուք ով եք, որտեղից եք եղել և եկել և Լուկաշենկո կամ Ալիև, նույնիսկ ամոթ պետք է լիներ հայերին, որ իր կողքում պետք է ապրի նման ցեղախումբ, նման ցեղախումբ։ Եվ էստեղ նաև կրոնի մասին ասեմ, ոչ հայան է կրոն բերել, ոչ արդեն հայերի միացյալ տիրապետության ժամանակ, հենց առաջին կործանման ժամանակ նրանք և երկրորդ կործանման ժամանակ նրանք հայերի հետ, բայց ասել են, որ այս ձևը սխալ է, հասել են նույնպես բարձր աստիճանի գիտատեխնիկական և կործանվել է ավելի շուտ։ Իսկ երրորդ անգամում արդեն մարդիկ միայն եղել են մեխանիզացիա և այլն այդքան չի եղել, եղել են անհրաժեշտ սարքեր, որպեսի մարդը ապրի երկիր մոլորակում, և միայն քիչ ռեսուրսներով ստեղծել սարքեր, որպեսի եթե հանկարծ երկիր մոլորակի հետ որևէ բան պատահի, կամ աղետի առաջը առնեն, կամ նորից փորձեն այլ մոլորակ գտնել և տեղափոխել։ Այստեղ միայն մոռացամ մի հարցի մասին խոսել, երբ որ ես ու Հանսը Գերմանիայում էինք, նրանք մեզ հարց տվեցին, ավելի ճիշտ ինձ հարց տվեցին, թե ինչ եք գտնում, արեգակնային համակարգության մոլորակները բերով են այլ աստղից, թե արեգակի մոլորակներն են, ասացի արեգակի մոլորակներն են, հետեղ սկսեցին իրենք ծիծաղել, ես ու Հանսը կմ ծիծաղով նայեցինք իրենց, ասացի բայց ինչի, քանի որ արևը այդքան ուշ չունի, որպիսի արևը կարողանա ստեղծել մոլորակներ, մի գուցե առաջ ունեցել է այդքան ուշ, այժմ փոքրացել է։ Ասացի, իսկ այն աստղերը, որոնց դիտում եք, անընդհատ է նա մոլորակ արտադրում, թե ոչ, ասացին ոչ։ Ասացի, բայց ինչի, եթե նրանց չապերը համընկնում է, ինչի չեն արտադրում, որև է մեկի մոտ տեսել եք, որև է պահին, որ արտադրի, ոչ։ Ասացի, իսկ ինչպիսին է արեգակի ներսը, և նրանք ներկայացեցին այնպես, ինչպես երկրագնդի ներսը, ասացի, ոչ, արեգակի ներսը փուչ է, և արեգակը վաղուց վերջացած կլիներ, եթե, և այդեղ Հանսը ոտքը սեղմեց, ասեցի ավելին ասելու իրավունք չունի։ Ինչի համար եմ այսօր այսքանը ասում, և մեր ընկերների համար ընդամենը 10 րոպե պետք է խոսեի ձեզ ասում, մենք այսօր իրավունք չունենք թեկուս վերջին հայի այրյան գնով մենք պետք է ստանանք այս ամենը, սա սրբություն է, հետո ասեմ նաև որոշ չափով իջնելուց հետո այս սարքը հնարավոր է նաև թարս տնել, և թարս դրած ժամանակ մինչև այստեղ կարողացել են ջուրը հեռացնել, որից հետո սկսել են օվկիանոսներից, և Արարատ լեռը դրա համար համարվում է Սուրբ լեռ և Արարչական լեռ, և մենք Արարչական լեռը, որը վերցրել ենք այդ պարտականությունը հայայից, և հայայի շարունակող հայ ազգն ենք մենք, մենք իրավունք չունենք
մենք վերջին հայի արյան գնով պետք է ստանանք եւ սա, եւ գոնե այն մինիմում 100,000 քառակուսի կիլոմետրը, որպեսզի մենք ապրենք մեր երկրում, մեր երկրում եւ միասին։ Իսկ օտարության մեջ մենք կորցնում ենք հայությունը եւ դառնում ենք արդեն օտարի համար զենք, խաչասերվելով օտարների հետ, մենք նրանց գենն ենք ուժեղացնում։ Երկրորդը, երևի մի քանիսդ կհիշեք, որ Արարատ լեռան մասին ասել եմ նաև, արքայի ծարքայի ադամանդե տաճար, այդ հապավումը հետո, երբ որ կարկել են արքայի ծարքա, պետք է լիներ այս մասերում է երը, այդ տաճարը, պետք է դա լիներ արքայի ադամանդե պալատ, բայց տաճար են դրել անունը, որպեսի Արարատի հետ համընկնի, իսկ Արարատը դա առաջական լեռն է, հենց սա է առաջագործությունը, որ հենց Արարատից է սկսվել երկիլ մոլորակի ջրերը հետ քաշել, դա նշանակում է զրոյացնել ջրային պաշարների որոշ մասը, թողնելով այնքան, որը այսօր մենք ունենք, որպեսի հարդ չտակ միանգամից պատասխանեմ, ինչու չեն ավելի շատ ջուրը պակասեցրել և որպեսի ավելի շատ ցամաք լինել մարդկության համար։ Այս հարցը ունի երկու բացատրություն, առաջինը նրա համար, երբ որ ավելի ցածր լիներ, ապա այդ ցածր մասերում մարդիկ ծովի օվկիանոսի ափին ապրելով ավելի հիմար կլինեին, քան բարձավանդակներում ապրողներն են, և դրա համար նրանք գտել են լավագույն միջինը, թեպետ մեկ քառորդն է ազատվել ջրից, կարող էին ավելին կատարել, չեն կատարել, հենց այդ պատճառով, որը ավելի սարսափելի, ավելի վատ հետևանքներ կունենար և դեբիլությունը ավելի մեծ կլիներ մարդկանց մոտ, թեպետ այսօր էլ գերազանցում է դեբիլությունը խելքին մի քանի 100,000 անգամ։ Եվ երկրորդը, ինչի համար նաև դա չեն կատարել, նաև ջուր երկարագունդ ռոտացիայի այդ 24 ժամը ավելի չխախտելու համար, այս է եղել պատճառը, դրա համար հենց սկզբից նրանք հայերիս ոչ մի գիտության հետ չի ծանոթացել, նույնիսկ չեն էլ ասել, որ իրենք ինչերով են իջել, իրենք որտեղից են և այլն, նրանք տարբեր տեղեր գնալով տեսել են, որ միայն հայն է ավելի լավ զարգանում, հատկապես տիեզերագնացության, հողագործության, ճարտարապետության և այլ բնագավառներում, դրա համար իրենք իրենց գենը խաչասերել են հայերի հետ և կոչվում է հայը, հիմա կասեք իրենք ինչի չեն նաև իրենք առանձին մնացել, այս հարցի պատասխանը տվել եմ տարբեր ֆիլմերում, նորից տամ, որպեսի հասկանաք, քանի որ երկիր մոլորակը իրենցը չէ, իրենց գենը, այս հողի գենը, թեկուս ամբողջ երկիր մոլորակի հողի գենը, ջրի գենը իրենցը չի համապատասխանում, ապա մագնիսական դաշտի փոփոխության և
տետե դաշտի անորոշության խառնվելու դեպքում նրանք անմիջապես կոչնչանային։ Դրա համար հենց առաջի ծնունդին նրանք խաչասերվել են հայերի հետ, տեսնելով խաչասերվել են վերջին 20,000 տարվա ընթացքում, այսինքն 3 միլիոն տարի առաջ, առաջի կործանման վերջին 20,000 տարվա ընթացքում, և նրանց գենը մեր մեջ է։ Դրա համար մեր մեջ, ինչպես Նժդեն է ասում, կան բացարձակ բարիներ, խելացիներ և այլն, և կան բացարձակ տականքներ, և հենց այդ տականքներին պետք է ոչնչացնել կամ տալ ցախավելը ձեռքը, որպեսզի ամեն մեկը զբաղվի իր աշխատանքով և թույլ չտալ նմաններին բարձրանալ վերև։ Այսքանը։